Ողջույն, ես Լիլին եմ։ Իսկ ես Գոռը։ Մենք Eduvn Hub-ի բանախոսներն ենք։ Իմ համագործակցությունը մեդիագրագիտություն տարածող այս կրթարանի հետ սկսվել է դեռևս 2018 թվականին։ Իսկ ես թիմում նորեկ եմ եւ ինձ ամենաշատը գրավել է թիմի գաղափարները, այնպես որ միացել եմ եւ ուրախ եմ, որ ձեզ պատմելու եմ մեդիագրագիտության եւ մի շարք այլ կարեւոր թեմաների մասին։ Eduvn Hub-ը ինովատիվ շարժական կրթարան է, որը հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր։ Որպեսզի պատկերացնենք, թե ինչքան մեծ տարածություն է 18000 կիլոմետրը, պետք է միայն նշել, որ Երևանից դեպի Լոս Անջելես մոտավորապես 11000 կիլոմետր է։ Երևի հարց կառաջանա, ինչու Eduvn Hub։ Edu բառը անգլերեն education բառի կրճատ ձևն է։ Վենը այն սիմվոլիկ մեքենան է, որով մենք անցել ենք այդ ամբողջ կիլոմետրերը։ Իսկ hub նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ամբողջ ԱՊՀ տարածաշրջանում, հասցրել է լինել Ուկրաինայում, Վրաստանում եւ Ռուսաստանում, ինչպես նաեւ մեդիակրթության դասընթացներ ենք իրականացնել Հայաստանի մի շարք մարզերում, եւ այդ ամբողջ կիլոմետրերը մենք անցել ենք վեն տեսակի մեր սիմվոլիկ ավտոմեքենայով։ Դիտելով Eduvn Hub-ի վիդեոդասերը դուք հնարավորություն կունենաք մասնակցել մրցույթի։ Իսկ մրցույթի պայմանները հետևյալն են. Նախ պետք է դիտեք բոլոր 10 վիդեոդասերը։ Այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստեր եւ առաջադրանք։ Թեստերը եւ առաջադրանքները ճիշտ կատարած մարդիկ կստանան նվերներ։ Իսկ նվերները հետևյալն են. Action տեսակի տեսախցիկներ, ինչպես նաեւ Երևանում անցկացվելիք երկօրյա սեմինարի անվճար տոմսեր։ Մենք շարունակում ենք մեր վիդեոդասերը եւ այս անգամ ձեզ կծանոթացնենք մարքեթինգի եւ դրա կիրառության մասին։ Մի փոքր կխոսենք սոցցանցերից, ինչպես նաեւ կպատմենք մեդիագրագիտության կարևոր գործիքներից մեկի՝ fact checking-ի մասին եւ կշարունակենք Erasmus+ ծրագրի ծանոթացումը։ Դե ինչ, բարի գալուստ մեդիայի կախարդական աշխարհ։ Համոզված եմ արդեն հասցրել եք կարոտել մեր վիդեոդասերը։ Այսօր խոսելու ենք չափազանց հետաքրքիր եւ չափազանց կարեւոր մի թեմայի մասին՝ մարքեթինգի, վաճառքների եւ առհասարակ մարքեթինգի եւ մեդիայի կապի մասին։ Դե ուրեմն ժամանակ չկորցնենք եւ գնանք առաջ։ Ու ամենասկզբից եկեք հասկանանք, թե ինչ է մարքեթինգը։ Օրինակ Լիլի, քո համար ինչ է մարքեթինգը։ Գոր, արի ես խուսափեմ տարածված ձևակերպումներից եւ փորձեմ օրինակով պատկերավոր պատմել։ Օրինակ, եթե դուք ունեք ինչ-որ մի ապրանք եւ չգիտեք ինչպես վաճառել, դա տալիս եք մարքետոլոգներին եւ նրանք մարքեթինգի միջոցով գտնում են ձեր սպառողներին եւ այնպես են ներկայացնում ձեր ապրանքը, որ մարդիկ մտածում են, թե ինչպես էին ապրել նախկինում առանց այդ X ապրանքի։ Շատ լավ է։ Կարող է հետո ուզենաս մարքետոլոգ դառնալ։ Կարելի է, շատ լավ գործ ինձ թվում է։ Համոզել ստացվում է ինձ մոտ։ Հիմա եկեք մի փոքր ավելի մանրամասն ծանոթանանք, թե ինչ է մարքեթինգը եւ որոշակի պատմական ակնարկ անենք։ Ժամանակակից մարքեթինգ տերմինը որպես այդպիսին առաջին անգամ օգտագործվել է 19-րդ դարի վերջում։ Մոտ 120 տարվա ընթացքում մարքեթինգը զարգացել է դառնալով հսկայական գիտություն, որը օգտագործվում է գրեթե ամենուր։ Մարքեթինգի մասին գրվել են հազարավոր գրքեր եւ առանց մարքեթինգի ուղղակի հնարավոր չէ պատկերացնել որևէ բիզնեսի զարգացումն ու ծաղկումը։ Չեք հավատա, բայց ամբողջ աշխարհում գոյություն ունեն մարքեթինգի մասին հարյուրավոր սահմանումներ։ Սակայն այսօր ձեզ կներկայացնեմ մարքեթինգի ամերիկյան ասոցիացիայի կողմից 2017 թվականին թարմացված մարքեթինգի սահմանումը։ Մարքեթինգը գործընթաց է, որը ուղղված է հաճախորդների, գործընկերների եւ առհասարակ հասարակության համար առաջարկների ստեղծմանը, մատուցմանն ու փոխանակմանը։ Հիմա եկեք այս սահմանումը բացատրենք ավելի པարզ օրինակի վրա։ Պատկերացրեք իրավիճակ, երբ դուք պետք է վաճառեք ձեր մայրիկի կամ տատիկի կողմից պատրաստված գուլպաները։ Ինչ պետք է անել այդ դեպքում։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե ում համար է պատրաստվում այդ գուլպաները։ Այլ կերպ ասած, ովքեր են գումար տալու եւ գնեն այդ ապրանքը ձեզնից։ Օրինակ, եթե ձեր մայրիկի կամ տատիկի կողմից պատրաստված գուլպաները գեղեցիկ են եւ տաքուկ, դրանք կարող են գնել այն մարդիկ, ովքեր ցանկանում են իրենց հարազատներին գեղեցիկ եւ էսթետիկ նվերներ մատուցել։ Մարքեթինգի մասին խոսելիս պետք է նախ եւ առաջ ասենք, թե ինչ է մարքեթինգային առաջարկը եւ առհասարակ մարքեթինգային առաջարկ ստեղծելն ինչպես է լինում։ Նախ եւ առաջ պետք է հասկանանք ով է մեր պոտենցիալ գնորդը։ Ըստ այդմ սկսենք ապրանքը ձևավորել ըստ այդ գնորդի պահանջմունքների։ Եվ երբ հասկանում ենք, թե մեր գուլպանուն վրա ենք մենք վաճառելու, ըստ այդմ վաճառքը սկսում է ավելի հեշտ դառնալ։ Իսկ վաճառելու համար մեզ ինչ է պետք։ Մենք նախ եւ առաջ պետք է մարդկանց ներկայացնենք որակ։ Այսինքն, երբ որ մենք վաճառում ենք գուլպա, օրինակ, մենք պետք է մարդկանց ասենք, որ եթե գնեք այս գուլպան, ապա այն շատ որակյալ է։
շատ երկար ժամանակ կհագնեք։ Կամ եթե գնեք այս գուլպան եւ նվիրեք, ձեր հարազատները իրենց շատ ջերմ կզգան։ Կամ եթե գնեք այս գուլպան, ապա հասկացեք, որ այն կերջանկացնի շատերին, կերջանկացնի ձեզ, ձեր ընտանիքի անդամներին, ում որ ուզում եք նվիրել։ Պատկերացրիք, մարքեթինգի առաջին քայլը առաջարկը ձևավորելն է եւ առաջարկով ներկայացնել, որ դա յուրօրինակ ապրանք է։ Եթե դա չգնեք, ապա շատ բան կկորցնեք։ Show them how it's done. Boom. Sell me that pen. Watch. Go on. Let me sell this pen. That's my boy right there. This pen. Sell anything. Why don't you do me a favor? Why don't you name down that napkin for me? I don't have a pen. Exactly. Supply and demand, my friend. Holy. Creating urgency. You get them to want to buy the stuff. Convince them it's something that they need. Ստացվեց այնպես, որ մենք ստեղծեցինք մեր մարքեթինգային առաջարկը։ Փորձեցինք պատկերացնել, թե ինչ կցանկանա մեր պոտենցիալ գնորդը։ Եվ սա մարքեթինգի առաջին քայլերից մեկն է։ Այնուհետև հաջորդում են շատ ու շատ այլ քայլեր։ Այդ քայլերից եւս մեկը այն է, որ մարքեթինգը մենք կապում ենք մեդիայի հետ։ Եվ տարիներ շարունակ, ինչ սկսել են այս երկու ճյուղերը զարգանալ, նրանք սկսել են շատ սերտ համագործակցել։ Ինչպես են կապում մարքեթինգը մեդիայի հետ։ Նախ եւ առաջ, երբ որ ստեղծում ենք մենք ապրանք, պետք է այդ ապրանքի մասին ինչ-որ մի կերպ տեղեկացնենք։ Տեղեկացնելու համար ինչն է լավ, իհարկե մեդիան։ Մեդիայի միջոցով մենք տեղեկացնում ենք, որ գոյություն ունի նման ապրանք, որը դուք կարող եք ձեռք բերել եւ կարող եք այդ շանսը բաց չթողնել։ Տեսնում եք մեդիան ինչքան ուժ ունի եւ ինչեր կարող է անել։ Եվ ինչպես հիշում ենք նախորդ վիդեոներից, մեդիան դա ինֆորմացիայի պահպանումն ու տարածումն է։ Դա մեդիայի գործիքներից եւ գլխավոր սկզբունքներից մեկն է։ Ինչպես տեսնում եք, 21-րդ դարում արդեն դժվար է պատկերացնել կյանքն առանց մեդիայի եւ բիզնեսն առանց մեդիայի։ Ամեն ինչ զարգացվում է եւ առաջխաղացվում է մեդիայի շնորհիվ։ Մարքեթինգի եւ մեդիայի ամենատարածված կապը, որին համոզված եմ ծանոթ են բոլորը, գովազդներն են։ Գովազդներ կարող եք հանդիպել հեռուստատեսությամբ, ռադիոյով, տպագիր մամուլում, փողոցներում եւ գրեթե ամենուր։ Հետաքրքիր է նշել, որ միջին վիճակագրական ամերիկացին ամեն օր տեսնում է 6000-ից 10000 գովազդ։ Պատկերացնում եք 6000-ից 10000 գովազդ։ Համեմատության համար նշեմ, որ ընդամենը 50 տարի առաջ այդ թիվը շատ ավելի քիչ էր։ Տատանվում էր 600-ից 1000-ի սահմանում։ Եկեք բերենք մի քանի օրինակ, թե ինչպես է մեդիան օգնել այս կամ այն բիզնեսի հաջողությանն ու աճին։ Առաջինը ցանկանում եմ պատմել իմ սիրելի բրենդի Coca-Cola-ի պատմության մասին։ Coca-Cola-ի գովազդային արշավներից մեկի արդյունքում աշխարհում գրեթե բոլորը ամանորյա տոները կապում են հենց Coca-Cola-ի հետ։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ մինչև 1931 թվականը աշխարհում չկար Սանտա Կլաուսի հավաքական կերպար։ Եվ Coca-Cola-ն պատվիրում է, որպեսզի ստեղծեն Սանտա Կլաուսի այնպիսի կերպար, որը դուր կգա բոլորին, թե մեծերին, թե փոքրերին։ Երկար տարիների ընթացքում Coca-Cola-ն հնարավոր բոլոր տարբերակներով եւ մեդիա գործիքներով տարածում է Սանտա Կլաուսի այս կերպարը, ինչի արդյունքում մարդկանց մոտ ենթագիտակցորեն Սանտա Կլաուսի կերպարը ասոցացվում է հենց Coca-Cola-ի ստեղծած կերպարի հետ։ Բացի այն, որ Coca-Cola-ի Սանտան հայտնի է դառնում ամբողջ աշխարհում, Coca-Cola ընկերությունը տարածվում է եւ արդեն յուրաքանչյուր տարի ամանորին հայտնվում մեր տներում։ Օրինակ հայկական արտադրության Walterman խելացի դրամապանակները մարքեթինգային արշավ կազմակերպեցին եւ արդյունքում վաճառեցին այդ դրամապանակները առանց դրանք արտադրելու։ Ասեք, որ սա ֆանտաստիկ է։ This is Rob. At first glance, he is just a regular man, but that's only at first glance. In reality, he has super abilities.
Because he has Volterman. At first glance, Volterman is just a regular wallet, but that's only at first glance. In reality, it has a stunning design, and it's packed with super abilities. Դե իհարկե հետո արտադրեցին, վաճառեցին, դա արդեն մեր խնդիրը չէ։ Այս օրինակներից հասկացաք, որ մարքեթինգը եւ մեդիան շատ սերտ կապ ունեն։ Եվ այդ սերտ կապը ժամանակի ընթացքում փոխվել է, քանի որ փոխվել է մեդիայի սկզբունքները, մեդիայի պահանջները, ըստ այդմ մարքեթինգն էլ փորձել է հարմարվել մեդիայի հետ։ Մինչ համացանցի զարգացումը մարքեթինգի եւ մեդիայի կապը բավականին հասկանալի է շատերին։ Բայց երբ սկսեց համացանցը զարգանալ, մարքեթինգը սկսեց փոխվել, մեդիան սկսեց փոխվել եւ ըստ այդմ երբ որ առաջ կապ էին հաստատում հեռուստատեսության հետ, տպագիր մամուլի հետ, ռադիոյի հետ, որպեսզի ներկայացնեն իրենց ապրանքը ինչ-որ կերպ գովազդեն, ապա զարգացմանը զուգահեռ համացանցում գործիքները շատացան։ Ըստ այդմ նաեւ շատացան մարքեթինգային, առևտրային գործիքները։ Ստեղծվեցին մարքեթինգի նոր ճյուղեր, որոնք զբաղվում են միմիայն մեդիայի այդ տեսակով, համացանցով զարգացող բիզնեսների առաջխաղացման համար։ Եվ տեսնում եք ինչպես փոխվեց մեդիան եւ դրա հետ փոխեց նաեւ ամբողջ մարքեթինգը։ Փաստորեն մեդիայի զարգացման փոխվեց համաշխարհային փոխհարաբերությունների լոգիկան։ Never before has it been so important for every business to have an online presence. You can provide the most amazing products and services, but that means nothing if no one knows about it. Did you know that over 97% of consumers look online for local businesses? Are you even showing up in their search? And if you are, how confident are you that those visitors will actually become paying customers? Այսպիսի ճյուղերից են որոնողական համակարգերի վրա հիմնված մարքեթինգը կամ SEO մարքեթինգը, կոնտենտ մարքեթինգը, որի հիմքում ընկած է բարձրորակ կոնտենտի ստեղծումը եւ այդ կոնտենտի միջոցով հաճախորդների ներգրավումը, իսկ հա սոցիալական ցանցերի զարգացմանը զուգահեռ ծնվեց մարքեթինգի մի նոր ճյուղ, որը հենց այդպես էլ կոչվում է SMM կամ Social Media Marketing, այսինքն մարքեթինգ սոցիալական ցանցերում։ Եկեք խոսենք մի քանի փաստի մասին, որոնք ցույց կտան, թե ինչքան մեծ է մեդիայի եւ մարքեթինգի կապը։ ԱՄՆ չափահասների 18.3%-ը գնումներ կատարելիս օգտվում է Facebook-ից։ Ավելի քան 90 միլիոն փոքր բիզնես ունի Facebook-յան էջ։ Facebook օգտատերերի 2/3-ը յուրաքանչյուր շաբաթ այցելում է գոնե մեկ տեղական բիզնես էջ։ Իսկ միջին վիճակագրական Facebook-յան օգտատերը յուրաքանչյուր օր տեսնում է գոնե 12 գովազդ։ Մարքեթինգի մասին խոսելը չափազանց հետաքրքիր եւ կարեւոր է, առավել եւս ինձ համար։ Սակայն պետք է հիշեցնեմ, որ մենք խոսելու ենք նաեւ մեդիա անվտանգությունից եւ մանիպուլյացիաներից։ Իհարկե մի փոքր ուշ։ SMM-ի մասին այսօր խոսում են առավել քան երբևէ։ Ամենուր դասընթացներ են SMM-ի մասին, ամենուր պահանջվում են SMM մասնագետներ եւ SMM-ը չափազանց պոպուլյար է։ Social media. There's absolutely no way you haven't heard of it yet. Over the last few years, social media has completely changed the internet. Actually, it has changed the whole world, and also the world of marketing. Առաջին հայացքից կարող է թվալ, որ SMM-ը հեշտ է եւ բոլորը կարող են զբաղվել դրանով, սակայն դա այդպես չէ, քանի որ SMM մասնագետին պետք են որոշակի գիտելիքներ, հմտություններ եւ նա միշտ պետք է հետևի նորություններին, քանի որ SMM-ը կամ social media marketing-ը փոփոխվում է ամեն օր եւ ամեն օր նոր գիտելիքներ են պետք, որպեսզի որակյալ ծառայություններ մատուցես այդ ոլորտում։ Եթե կարճ ու պատկերավոր ներկայացնենք, թե ինչ է SMM-ը, ապա պետք է շարունակենք գուլպայի թեման։ Ուրեմն, ձեր տատիկը գործում է շատ գեղեցիկ գուլպաներ։ Դուք էլ որոշում եք, որ կարելի է տատիկի հետ համատեղ բիզնես հիմնել։ Եվ սկսում եք մտածել, թե ինչպես կարելի է վաճառել տատիկի գործած գուլպաները։ Այստեղ ձեզ օգնության է գալիս SMM-ը։ Առաջին քայլերից մեկն այն է, որ պետք է բացեք ձեր բրենդի էջը եւ այնպես անեք, որ տատիկի գործած գուլպաների մասին իմանան ոչ միայն իր թորնիկները, այլ նաեւ շատ ու շատ այլ մարդկանց թորնիկներ։ Կարճ ասած, սոցիալական ցանցերի միջոցով դուք մեծացնում եք ապրանքի լսարանը, այնուհետև խթանում եք վաճառքը եւ առհասարակ բրենդի մասին իմաց եք տալիս բոլորին։ SMM-ի միջոցով ստեղծում եք ձեր բրենդի դիմագիծը։ Իսկ ինչպես եք դա անում։ Իհարկե, տեսանյութերով, գեղեցիկ ֆոտոշարքերով եւ այդ ամեն ինչը գեղեցիկ կերպով փաթեթավորում ու ներկայացնում եք սոցիալական ցանցերի էջերում։ Այնուհետև սոցիալական ցանցերի ստեղծած գործիքների միջոցով դուք փորձում եք գտնել ձեր թիրախային լսարանը։ Այսինքն փորձում եք բրենդը ավելի հարմարեցնել ձեր լսարանին։ Այդպես առաջարկը պահանջարկին ավելի համապատասխան եք դարձնում։ Կամ եթե ձեր բրենդը շատ հզոր է, ապա կարող եք լսարանին հարմարեցնել ձեր բրենդին։ Կարծիք թելադրեք, ճաշակ թելադրեք։
Հիմա ձեզ պատմեմ մեդիա անվտանգության կարևորագույն կետերից մեկի մասին՝ fact checking։ Ինչպես ստուգել լուրերը, ինչպես հասկանալ լրատվական հոսքերի մեջ որն է ճիշտ, որը սխալ։ Այստեղ պատասխանը շատ պարզ է։ Նախ եւ առաջ պետք է հասկանաք, թե ով է լուրը տարածող։ Ուշադրություն պետք է դարձնեք կայքին, մասնավորապես լինքին։ Հասկանաք առհասարակ արժանահավատ լինք է դա տարածում, թե ոչ։ Այնուհետև փորձեք այդ վերնագիրը ուղղակի միանգամից չվստահել այդ վերնագրին։ Փորձեք այդ վերնագիրը որոնողական համակարգում կրկին որոնել։ Հասկացեք, վստահելի կայքերից ինչ որ մեկը այդ նույն լուրից տարածել է կամ նմանատիպ վերնագրով լուր ունի, թե չէ։ Եվ այդքանից հետո փորձեք քննադատաբար մոտենալ այդ լուրին եւ կհասկանաք, արդյոք ձեզ փորձում են մոլորեցնել, թե իրոք դա ճիշտ է։ Fake լուրերը կարելի է տարբերակել առաջին իսկ հայացքից։ Եվ դա fact checking-ի առաջին կարևոր նյուանսներից մեկն է։ Օրինակ, Facebook-ում երբ դուք թերթում եք լուրերը եւ հաճախ ձեզ բերում են. «Շտապ տարածեք, քանի չեն ջնջել»։ «Ժողովուրդ չեք հավատա, անհավատալի մի լուր»։ Նման վերնագրերով կամ նման բառերով սկսվող լուրերին ուշադրություն մի դարձրեք, մի տարածեք եւ անգամ մի էլ մտահոգվեք, որ դրանք ինչ որտեղից կարող են ջնջել։ Նախ եւ առաջ հիշեք, համացանցում ոչինչ չի կորում, անգամ ջնջվածը պահպանվում է որոնողական համակարգերի արխիվներում։ Որպես կանոն, նման լուրեր տարածում են այսպես կոչված clickbait կայքերը։ Ինչ են դրանք իրենցից ներկայացնում։ Առաջին հերթին նրանց անվանում են նաև մակաբույծ կայքեր, քանի որ նրանք արագ-արագ լրատվական հոսքեր են ստեղծում, լուրեր են տալիս եւ փորձում են այնպիսի վերնագրեր դնել կամ այնպիսի շոկային արտահայտություններ օգտագործել, որը ձեր համար կլինի խայծ։ Ու եթե դուք կուլ եք տալիս այդ խայծը, այսինքն բացում եք այդ լինքը, գնում եք այդ լինքով, հաճախ ոչ մի նորություն չեք էլ բացահայտում։ Ուղղակի փչացնում եք, այսպես ասած փչացնում եք ձեր Facebook-յան ալգորիթմը։ Եվ դրանից հետո ձեր էջերում հաճախ են սկսում գալ նման վատ լուրեր։ Իսկ clickbait կայքերի հիմնական նպատակը գիտեք որն է։ Նրանք ուղղակի գումար են վաստակում։ Ամեն մի քլիքից նրանք գումար ունեն։ Այսինքն նրանք աշխատում են դիտողականության վրա։ Դուք ինչքան իրենց դիտեք, ինչքան ուշադրություն դարձնեք, ապա կհարստանա համակարգչի հետևում նստած ինչ-որ մեկը, որը ձեզ ապակողմնորոշում է։ Հա, մոռացա ասել, թե ինչ է ալգորիթմը։ Յուրաքանչյուր սոցիալական հարթակում որևէ գործողություն անելուց հետո տվյալ սոցիալական հարթակի ալգորիթմը փորձում է հիշել, թե դուք ինչ եք արել, որպեսզի հետագայում ձեզ ցույց տա այն նորությունները, որոնք ձեզ հետաքրքրում են։ Օրինակ, եթե դուք կարդում եք որևէ գրառում, լայքում եք այն կամ մեկնաբանություն եք թողնում, կամ ուղղակի կիսվում եք ձեր ընկերների հետ, սոցիալական ցանցի ալգորիթմը հիշում է ձեր կատարած գործողությունը եւ այն նմանատիպ գրառումը կամ նորությունը հետագայում նորից ցույց է տալիս ձեզ։ Ավելին, սոցիալական ցանցի ալգորիթմը ձեր սոցիալական ցանցի ընկերներին ցույց է տալիս այն գրառումը, որը դուք լայքել եք կամ մեկնաբանել եք, քանի որ նա մտածում է, որ ձեր ընկերներին նույնպես կհետաքրքրի այդ գրառումը։ Ստացվում է այնպես, որ եթե անգամ դուք չեք հավանում տվյալ նյութը եւ բացասական մեկնաբանություն եք թողնում, ալգորիթմը հասկանում է, որ դուք հետաքրքրված եք այդ նյութով եւ անկախ ամեն ինչից ձեզ ցույց է տալիս նմանատիպ բովանդակությամբ նյութեր։ Այսինքն դուք ստանում եք այնպիսի բովանդակություն, որին ինչ որ պահի ինչ որ կերպ արձագանքել եք։ Ինչպես արդեն նշել ենք, կեղծ լուրերն ավելի արագ են տարածվում։ Դրանք հիմնականում լինում են արտասովոր դեպքերի կամ քաղաքականության մասին։ Հիմա երևի հասկանում եք, թե ինչպես է սոցիալական ցանցերի ալգորիթմը օգնում դրան։ Օրինակ, փաստերի ստուգման մասնագետները նշում են, որ ապատեղեկատվությունը նույնպես կարող է լինել վիրուսային եւ ավելի արագ տարածվել, քան վիրուսները։ Եվ այդ արդիվ անգամ ստեղծվել է նոր տերմին՝ ինֆոդեմիա, որը երկու բառերի համակցություն է՝ ինֆորմացիա եւ էպիդեմիա։ Ես Դավիթ Մերյանն եմ, 25 տարեկան, Արտաշատ քաղաքից։ Ավարտել եմ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի արաբագիտության բաժինը, բակալավրը։ Բայց այնպես ստացվեց, որ իմ մասնագիտությամբ չեմ աշխատում ու հիմա լրիվ ուրիշ ոլորտում եմ աշխատում, բայց այդ ամեն ինչը կամավորության արդյունքում էլ ինձ մոտ ամրապնդվեց, որ ճիշտ եմ անում, չեմ փոշմանել իմ արածի համար ու թե ինչու հիմա կբացատրեմ։ Կամավորության փորձառությունը գալիս է դեռևս 2018 թվականից, երբ տարբեր կամավորական կազմակերպությունների անդամակցել եմ ու տարբեր ակտիվություն եմ ցուցաբերել եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս կազմակերպված տարբեր պրոյեկտներում։ Վերջերս մասնակցեցի ESC կամավորության Լեհաստանի Լեշնո քաղաքում։ Կամավորությունը 2 ամսով էր
տեղի ունեցավ 2021 թվականի հոկտեմբերից մինչև դեկտեմբեր ու կամավորության ընթացքում մենք գտնվում էինք հասարակական կազմակերպություններից մեկի տրամադրության տակ որպես նրանց կամավորներ ժամանակավորապես ու հասարակական կազմակերպության աշխատակիցներից մեկը հանդիս էր գալիս որպես մեր organizer, այսինքն կազմակերպիչ եւ մեզ համար կազմել էր պլան գրաֆիկ մեր գործողությունների եւ անհատական եւ խմբային առաջադրանքների, քանի որ կամավորությունը իրենից ենթադրում էր խմբային աշխատանք։ Ու մենք ըստ այդ գրաֆիկի իրականացնում ենք տարբեր տիպի միջոցառումներ, այսինքն մասնակցում ենք այնտեղ ֆուդ բանկերում, չգիտեմ, աշխատանքներին, ինչ որ ֆլեշ մոբերի, վիդեո նկարահանումների, տեղի դպրոցներում երեխաների հետ անգլերենով workshop-եր էինք անում, բացատրում ենք տարբեր հետաքրքիր թեմաներ ու շատ հավես էր այդ ամեն ինչը։ Erasmus կամավորությունը ինձ շատ բան է տվել։ Առաջին հերթին, եթե շատ պարզ ու անկեղծ խոսենք, դա շատ էժան ճանապարհորդելու հնարավորություն է, որի շնորհիվ դուք կարող եք, չգիտեմ, աշխարհի տարբեր ծայրերում լինել ու տարբեր հավես պրոյեկտներ իրականացնել, ծանոթանալ լիքը նոր մարդկանց հետ, ձեռք բերել նոր ծանոթություններ, կապեր աշխարհի տարբեր կետերում, ինչպես նաև ճանապարհորդել ու հագեցնել ձեր ճանապարհորդական ծարավը, լինել տարբեր միջավայրերում մշակութային, չգիտեմ, ծանոթանալ տարբեր երկրների հետ, տարբեր մարդկանց հետ, մտածելակերպերի հետ, համեմատել դա ձեր երկրի հետ։ Դա շատ է օգնում նախ եւ առաջ ծանոթություններ ձեռք բերելու հարցում եւ շատ է օգնում անձնական զարգացման գործում, անձնական զարգացում տարբեր ֆրոնտերով, տարբեր ասպարեզներում, օրինակ լեզու սովորել։ Անգլերենը եթե տիրապետում եք խոսակցական մակարդակի, այս կամավորություններին մասնակցելու արդյունքում ձեր մոտ շատ կտրուկ ու շատ լավ աճ կլինի անգլերենի, դա երաշխավորված է։ Երևի հիմա կմտածեք, բա վերջ, հետաքրքիր փաստեր չկա։ Իհարկե կան։ Սկսեցինք։ Օրինակ, Մեծ Բրիտանիայում մտածում են մի ծրագիր, որով կարող են հաղթահարել կեղծ լուրերի տարածումը։ Իհարկե, այդ ծրագիրը չպետք է խոչընդոտի խոսքի ազատությանը եւ նորարարություններին։ Այս բրիտանական ծրագրի հիմնական իմաստն այն է, որ նրանք ոչ թե պայքարում են անհատների օգտատերերի դեմ, այլ տեխնոլոգիական ընկերությունների։ Իսկ Չեխիայում 2016 թվականին ներքին գործերի նախարարությանը կից ստեղծեցին հատուկ բաժին, որը կզբաղվի հենց ֆեյքերի բացահայտմամբ։ Եվ դրանից հետո Չեխիայում, երբ որ վերլուծում են լուրերը, փորձում են հասկանալ որն է կեղծ, ապա այդ կեղծ լուրեր տարածող լրատվամիջոցին պարտադրում են, որպեսզի հրապարակեն հերքումը։ Մի հետաքրքիր փաստ ևս։ 2018 թվականի նոյեմբերին Ֆրանսիայում ընդունվեց օրինագիծ, որով թույլատրվում էր դատարաններին ընտրությունների ժամանակ հեռացնել կեղծ նորությունները։